Ես մեր սարերում այս արևիտակ իմ երկար կյանքը ապրել եմ շիտակ, թորս, ուր որ է ժամս կհնչի, և աստված պապիտ երկինք կկանչի, սերնդեսերում գալիս են գնում, լերներն եմ մնում, մեր հողն եմ մնում, ես էլ քեզ նման ջահել էի, երբ մեր սեք սարերի նահապետ պապս կանչեց ինձ, ու թե քեզ եմ կտակում ամենաթանկս մեր հող հայրենին։ Ես ոսկի չունեմ հողում թաքցրած, որ տեղն ասեմ հանես վայելես, ինչ որ իմ պապն է տվել ինձ մի օր, այն եմ քեզ թողնում հավեր կտակով, նախնյած քարտինքով և արյամ գրված, մեր հազարամյա վանքերով կնքված, քեզ եմ կտակում հայոց դարերը, մեր հոգու պատկեր, հպարտ սարերը, մեր գանձասարի երկնամերձ վանքը, հոգու հավատքի անսպար հանքը, սուրբ նախնյաց ոգին քեզ եմ կտակում, արժանի եղիր մեր հողու ջրին, արժանի եղիր իմ պապի թրին, քիրսն ու մռավը մեր դիզապայտը, սահունասարս քեզ եմ կտակում, նրանց լանջերին իմ մանկությունն է, ոսկե հուշերս քեզ եմ կտակում, սլկահան սարը քո մեծ թիկունքն է, հզոր դիտակետ քո աչքն ու ունքն է, հիշիր մեծ սարը իմ պապի պապն է, քո բարի տատն է մեր սուրբ աղբյուրը, իր մեջ ամբարած մայր հողի բույրը, նամուսով եղիր թորս, քաջ եղիր, այս հող ջրի տերն ես դու հավետ, ու թե հարկ եղավ, արյունը թեղիր, որ ազատ ապրես թորուցորան հետ, ինչպես եղավ մեր վերջին մեծ կռվում, հիմա Արցախի նորասքն է գրվում, Մելիք Եգանի կորների մասին, Քաչսիր Թևանի ձորների մասին, մեր հաղթաբազուկ թորների մասին։ Ես մատաղնին մրվղ եմ, ջրեն, մատաղնի մեջ ճկատետ կերեն, հայրենի վղան, քաղցր վղ չկա, մրղարաբաղան, քաղցր տեղ չկա, իմ պապի խոսքն է, մեծ սարը վկա, կլինես աղքատ, կլինես հարուստ, հիշիր, հողն այս, միշտ մերն է վերուստ, այս հողի վրա դու ապրիր հպարտ, դու միայն այստեղ կլինես անպարտ, սիրտս կարապի իր երգն է երգում, իմ այս կտակով ես մահն եմ հերքում, Արցախն է քո տունը մեծ տիեզերքում, և պապս խաղաղ ավանդեց հոգին, մեզ կտակելով լեռների ոգին։